Հիմա մենք անհետ կորածների հետ կապված ինչ որոնողա փրկարարական կամ որոնողական աշխատանքներ ենք իրականացնում։ Պարոն Ցուցուլյան։ Ընդհանրապես ապահովել այս բարելավության 7-ի փրկարարականով եւ 13 մանկական աշխատան 3 օպերատիվ ապաներ տարածներով ստեղծվում են իրականացում, մեծ ապահովում են իրականացում, մեծ անհետ կորածների բարելը հայտնաբերելու Իսկ մենք գոնե նախնական տեղեկություն ունենք, որ վայրից են իրենք վերջին կետը գտնվելու եւ հավանական գտնվելու վայրերը։ Մեկի ուղղությամ ունենք, մեկը դեռ։ Այսինքն մի մարդու վերջին գտնվելու վայրը գիտենք, մյուսինը ընդհանրապես որևէ տեղեկություն չունենք։ Իսկ որ խոսք էր գնում վարորդների հետ կապված, այդ պարզաբանվեց այդ հարցը, որ ասցիկ սպայկայից երեք ալավերտիում ասցիկ, որ ինչ-որ ահազանգ կա։ Այո, բավականաչափ երեք սպայկայ վարորդներից մեկի դին հայտնաբերել է դատական գրիտա։ Ահա։ Քաղաքացիները իմանալիքը երկու վարորդի մասին է։ Այսինքն երկու դեպքում է սպայկայի վարորդների մասին է խոսքը։ Այսինքն սպայկայի վարորդներից մեկի զոհվելու փաստը հաստատվելա, մյուսին մենք հիմա որոնում ենք որպես անհետ կորած համարվող։